բարի երեկո սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Amec Plus-ի post-scriptum հաղորդաշար է, եւ այսօր իմ զրուցակիցն է խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի փորձագետ Մեսրոպ Հարությունյանը, պարոն Հարությունյան, շնորհակալություն, որ այսօր մասնակցում եք մեր հաղորդմանը։ Ես ուզում եմ սկսել եվրոպական կառույցների, ուրեմն արձագանքից, բնականաբար մենք խոսելու ենք խոսքի ազատության խնդիրներից, Եվրոպայի խորհրդի խորհրդական վերահաջողվում, այլ ատյաններում Amec Plus-ի հարցը եւ ընդհանրապես խոսքի ազատության հարցը քննարկվում է։ Այդ քննարկումներից կամ չգիտեմ բանաձևերից, չգիտեմ ռեկոմենդացիաներից դուք ինչ որ ակնկալիքներ ունեք, թե չունեք։ Առանց ակնկալիքների, այսինքն միշտ պետք է ունենալ այդ ակնկալիքները, որտեղ առանց դրա պարզապես անհնար է կլինի, այսպես ասած։ Այլ խնդիրը, որ Եվրոպայի խորհուրդը կամ եվրոպական այլ կառույցները ժամանակին նորմալ լավ որոշումներ ընդունում են, հանձնում են մեր իշխանություններին, մեր իշխանությունները գլուխ են թափ տալիս, ասում են այո, եղավ, կկատարենք, հետո մոռանում են կատարել։ Պես եղավ նաև, ասենք, Amec Plus-ի դեպքում, երբ որ 2008 թվականի հունիսին Եվրոպական դատարանը վճիռ կայացրեց, որում գրված է, պարզորոշ գրված է, որ Amec Plus հեռուստաընկերության իրավունքները, տեղեկություններ տարածելու իրավունքները խախտված են, եւ իշխանությունները պիտի վերականգնեն, գրված չի, որ պիտի վերականգնեն, դա հասկացվում է, որ պիտի վերականգնեն այդ իրավունքները, հա, խախտված իրավունքները պետք է վերականգնեն։ Իշխանությունները կատարում են լրիվ հակառակ քայլը, 2008 թվականի սեպտեմբերին նրանք օրենք են ընդունում, որով 2 տարով դադարեցնում են մրցույթները, գոնե հնարավորություն չեն տալիս, որպեսզի ամեկ մասնակցի մրցույթների, պատճառաբանելով դա թվայնացման, անցնելու եւ այլն իբանով։ Ասում են 2 տարի ընդունում են մի օրենք, որով, չգիտեմ, այդ մրցույթները ինչքանով արդարութապանցիկ կանցկացվեն եւ ամեկի մասնակցությունը ինչ հետևանքներ կունենա այդ մրցույթներին եւ այլն իբանը։ Ամեն ինչ կախված է մեզանից, նաև մենք պիտի գուցե նաև ճնշենք իշխանություններին, անընդհատ հիշեցնենք, որ դուք ունեք պարտավորություններ, որ ստանձնել եք կամավոր, երբ որ դարձել եք Եվրոպայի խորհրդի անդամ, մեր երկիրը դարձել Եվրոպայի խորհրդի անդամ, դրաաբար պիտի կատարել նաև նրանց բանաձևերի պահանջները։ Մեր իշխանությունները վախենում են Եվրոպայական կառույցներից, այսինքն նրանց ասածը որևէ բանի տեղ դնում են, թե չեն դնում։ Հիշեցնեմ երևի հայտնի արտահայտությունը, որ մի քանի տարի առաջ արել է կարծեմ ղեկավարներից մեկը, հանրապետության ղեկավարներից մեկը, ասելով Եվրոպայի խորհուրդը մեզ համար պոլիտբյուրո չի, հա, այսինքն թե ինչ կասի, ինչ չի ասի, մենք մերը կանենք, հա, երևի էս իմաստը ուներ, որովհետև սովետի ժամանակ պոլիտբյուրոյի ասասները պիտի կատարեին։ Եթե ուզում են, որ երկիրը նորմալ ժողովրդավարական զարգացումներ ունենա, երկիրը առաջ գնա, եւ այն իմ կարծիքով այդ բանաձևերին պետք է հետևել, պետք է պատկակատարել։ Այստեղ նժարի վրա մի բան է դրած, մի կողմից նրանք վախենում են, որ ազատ խոսք լինի եւ դա խանգարի ինչ-որ ընտրություններին կամ իրենց խնդիրներին, մյուս կողմից պետք է մի քիչ դուր գան եվրոպացիներին, հիմա որ նժարն է ավելի ծանր ըստ ձեզ։ Հանգիստ պայմաններում Եվրոպային դուր գալու նժարն է ծանր։ Հենց որ քաղաքական սրացումներ են լինում, անմիջապես հիշում են, որ չէ, բայց դե լավ, Եվրոպան կսպասի, հա, ինչ որ էս մի պերիոդում ոչինչ, Եվրոպան կարող է սպասել, մենք մերը անենք։ Բայց նրանք տարբեր մեկնաբանություններ են տալիս հենց Եվրոդատարանի որոշմանը, նրանք չեն ասում, որ այսինքն նրանք ասում են, որ Եվրոպական դատարանը չի ասել, թե վերականգնեք Amec Plus-ը եթերում։ Նրանք ասում են, ասել են, որ իրավունքը խախտված է, դե հիմա խախտված է, կփորձենք վերականգնել։ Այստեղ տրամաբանություն տեսնում եք այդ բացառության մեջ։ Իհարկե ոչ, որովհետև Եվրոպական դատարանի վճիռները հենց այնպես վճիռներ չեն, դրանք ենթակայ են կատարման։ Եթե Եվրոպական դատարանը գրում է, որ իրավունքները խախտվել են, դա նշանակում է, դա ենթադրում է, որ այդ խախտված իրավունքները պետք է վերականգնեն, այսինքն պետության հաջորդ քայլը պիտի լինի այդ իրավունքները վերականգնելը։ Այլ հարց է, որ հիմա արդեն հայտարարված մրցույթներով իշխանությունները կարող են արդարանալ, արդարանալու են, ես համոզված եմ, որ արդարանալու։ Դե տեսեք, մենք հնարավորություն ենք տալիս, որ Amec Plus-ը վերականգնի իր խախտված իրավունքները, անկախ հանձնաժողովը, օրենքով անկախ հանձնաժողովը մրցույթները հայտարարել, դեմոկրատական, ժողովրդավարական ընթացակարգերով եւ այլն, այն այդ մրցույթին մասնակցում է Amec Plus, թող հաղթի, մենք դեմ չենք։ Այսինքն դուք առանձնապես սպասելիքներ չունեք այս մրցույթներից։ Չեմ կարծում, թե գիտեք, ազգային հանձնաժողովի նախագահը մի քանի օր առաջ, հեռուստացիական ռադիոյի ազգային հանձնաժողովի նախագահ մի քանի օր առաջ հենց Amec Plus հեռուստաընկերության թղթակցին տված հարցազրույցում ասել է, մրցույթները լինելու են ինչպես նախկինում, օրենքին համապատասխան, հա,
Ես էլ եմ կարծում, որ մրցույթները լինելու են ինչպես նախկինում։ Իսկ նախկինում ինչպես է։ Ինչպես են եղել, դա արդեն գիտենք։ Դուք խոսքի ազատության պաշտպանության ուրեմն կոմիտեի նախագահ եք, եւ այստեղ հերոստատետողները, ի դեպ ես կարող եմ ասել, որ հերոստատետողները կարող են իրենց հարցերը տալ 50-54-27 հեռախոս համարով, ինչպես նաեւ գրել իրենց հարցերը psshnik1+am էլեկտրոնային հասցեով։ Այ հերոստատետողներից մեկը հարցնում է. Դուք զբաղում եք մի բանով, այսինքն խոսքի ազատություն, որը գոյություն չունի։ Ափսոս չէ ձեր ժամանակը։ Ես այդպես կտրուկ չէի արտահայտվի, ես չէի ասի, թե խոսքի ազատություն գոյություն չունի։ Ամեն դեպքում խոսքի ազատության որոշակի մակարդակ գոյություններ նույնիսկ սովետական միություն։ Որոշակի մակարդակ, թույլատրելի մակարդակ։ Մենք մի քիչ ավելի շատ թույլատրելի մակարդակը մեզանում մի քիչ ավելի բարձր է։ Կա, իհարկե կա խոսքի ազատությունը որոշակի իմաստով։ Այլ բան է, որ այդ ազատ խոսքի ազդեցությունն է քիչ, եւ ես միշտ տարանջատում եմ պարզապես արտահայտվելը եւ այդ արտահայտվելուց հետո կատարվելիքը, անելիքը, այսինքն հասարակական կարծիքի ձևավորում եւ գումարած հասարակական կարծիքի ազդեցությամբ իշխանությունների ազդեցություն իշխանությունների գործողությունների վրա։ Այ սա է կարեւորը։ Երկրորդ, քաղաքական մանավանդ պայմաններում այդ ազատ խոսքի եւ հասարակական կարծիքի ձևավորումը պիտի ազդի, եթե իհարկե, ասենք, ընտրություններ արդար լինեն, պիտի ազդի ընտրությունների որակի վրա։ Եվ երբ որ ասում են, այսինչ կամ այնինչ մեջ բերելով ոչ այնքան ազատ երկիր, ասում են, ասենք, այսինչ երկրում ղեկավարը ինքը 70%-ի ռեյտինգ ունի, ասում են, ազատ խոսք չկա, հնարավորություն չես տալիս մյուսները արտահայտել, դրա համար ինքը այդքան ռեյտինգ ունի, հələ մի հատ հնարավորություն տուր արտահայտելու, կտեսնենք ռեյտինգը կա թե չէ։ Ամեն դեպքում մեզանում կա։ Եվ մի քիչ էլ ուրեմն հումորով պատասխանեմ հերոստատիտողի հարցին, եթե նա կարծում է, որ խոսքի ազատություն մեզանում չկա, ուրեմն առավել եւս ես պիտի աշխատեմ կամ եւ ինձ նման փորձագետները, որպեսզի այն լինի։ Պիտի անունը փոխեք, պիտի ոչ թե պաշտպանության, այլ խոսքի ազատության ստեղծման, հա, երևի։ Եվ պաշտպանության, հա։ Կոմիտե։ Այ ասելով, որ կա խոսքի ազատություն, արդյոք դուք նկատի ունեք թերթերը, ինտերնետը եւ այլն, այսինքն այն լրատվամիջոցները, որոնք չեն վերահսկվում։ Որոշակի չափով կա, այո։ Եվ թերթերի միջոցով, որի ոնց տպականակները ցավոք քիչ են։ Ազդեցությունը գուցե այնքան մեծ չէ հասարակության վրա, բայց ամեն դեպքում կա որոշակի կա։ Ավելին ասեմ, մարզերում մանավանդ բավականին ազդեցություն կա, ես զգացել եմ։ Թերթերի ազդեցությունը մարզում։ Թերթերի ազդեցությունը որոշակի, շատ որոշակի խավի վրա, ընթերցող խավի վրա որոշակի կա։ Չէի ասի, թե այնպիսի ազդեցությունն ինչ որ հեռուստատեսություն։ Խոսքի ազդեցությունը դրսևորվում է մեզանում այսօր ինտերնետային տարածքում։ Շատ-շատ է դրսևորվում ինտերնետային տարածքում, այսինքն մարդիկ ազատորեն արտահայտում են իրենց տեսակետները, քննարկումներ են կազմակերպում, սոցիալական ցանցերը դրա հնարավորությունները տալիս են, բազմաթիվ սոցիալական ցանցեր։ Յուրաքանչյուրը կարող է ազատորեն բացել իր edge-ը, այնտեղ արտահայտել իր կարծիքները, ու չեմ ասում բլոգերների եւ մնացած քննարկումների մասին, քիչ է ազդեցություն։ Ամենամեծ ազդեցությունը մեր հասարակության վրա ցավոք այսօր դեռևս ունի հեռուստատեսություն, որտեղ խոսքի ազատության մակարդակը պիտի ավելի բարձր լինի, որ չկա ցավոք։ Ես ինտերնետով եմ հարցերը ստանում եւ մի հարց, որը նզուտ փիլիսոփայական բնույթ թեկրում, իդեպ ես բոլոր հարցերը, սիրելի հերոստատետորը, ես բոլոր հարցերը, որոնք դուք տալիս եք, ես կարդում եմ։ Եվ կարդում եմ այս հարցը. Ինչ կարծիքի եք, մեր երկիրը նորմալ ապագա ունի, հույս կա։ Ես կարծում եմ, որ այդ հարցը պիտի ուղղվեր բոլորովին ուրիշ մարդու։ Բայց անձամբ ես չի պրեզիդենտի, պրեզիդենտն էլ չի կարա ասի։ Ինչ անշանակում էր երկիրը մալբանկան են, հին պատմությունը, հին խոսքը պիտի հիշեմ, ես ընդեղի չեմ գալիս, չգիտեմ, հա, ես հումորով պիտի պատասխանեմ այսպես, բայց ամեն դեպքում հույս պետք է ունենալ, եթե հույս էլ չունենանք, ապրելն իմաստ չունի։ Հիմա հանգիստ վիճակ է եւ թերթերը, հա, եւ ինտերնետը առանձնապես վերահսկողության տակ չեն, քիչ թե շատ ուրեմն ազատության հնարավորությունն է, եթերը ինչպես չունեն, այդպես էլ չկա։ Բայց մենք գիտենք, որ 2008 թվականի մարտի 1-ից 20-ը հենց թերթերի եւ ինտերնետի վրա էր ազդեցությունը, այսինքն երբ որ իրավիճակը քաղաքական սրվում է, հետապնդումները ուժեղանում են։ Դա սպասվում է 2012 թվականին։ Այն միտումները, որ ես նկատում եմ, ինձ հնարավորություն են տալիս ասելու, որ հավանաբար սպասվում են, հա, ոչ 100%-ով ասեմ։ Ինչու՞, որովհետև 2008 թվականի մարտից հետո եղել է երկու քաղաքական
պայքարի սրացման, հա, երկու դեպք, երբ որ դարձյալ ուրեմն զանգվածային լրատվական միջոցների, հատկապես տպագիր լրատվական միջոցների եւ ինտերնետային հրատարակությունների աշխատակիցների վրա դարձյալ բռնություններ են կիրառվել։ Խոսքս վերաբերում է 2009 թվականի մայիսի 31-ի ուրեմն ընտրություններին Երևանի քաղաք ավականու ընտրություններին, որի ժամանակ 4-5 միջադեպ ենք մենք արձանագրել լրագրողների հետ կապված, եւ խոսքը վերաբերում է 2010 թվականի հունվարին թիվ 10 ընտրատարածքում ուրեմն падգամավորի թափուր տեղի ընտրություններին, որտեղ մասնակցում էր նաեւ Նիկոլ Փաշինյան, եւ քաղաքական ուրեմն այսպես ասեմ քաղաքական պայքարը բավականին բարձր, այսինքն քաղաք շատ բարձր, մի կողմից իշխանության տեղնացուներ, մի կողմից հանդիմության տեղնացուներ, եւ այս սրացման պայմաններում դարձյալ զանգվածային լրատվական միջոցների, հատկապես տպագիր լրատվական միջոցների վրա բռնություններ եղան, նկատմամբ բռնություններ եղան լրագրողների, եւ այդ թիվը ավելի մեծ էր, քան ասենք ամբողջ երամսյակի ընթացքում բռնությունները։ Եվ սա գալիս է, եւ այս մարտից անցել է արդեն 2008 թվականի մարտից անցել, արդեն անցել է մոտավորապես 2 տարուց էլ ավելի, հեսա 3 տարին են անում, եւ միտումները չեն թուլանում։ Եվ դա ինձ թույլ է տալիս ասելու, որ 2012 թվականին հավանաբար դարձյալ կփորձեն ճնշել, որովհետեւ չստանալով բնակությունը, չստանալով հերոստատեսության ճշգրիտ ինֆորմացիա, ամբողջական ինֆորմացիա անդրաշավի մասին ձգտում է դեպի թերթերը, թերթերի տպականակները, որոշ, այո, եւ ինտերնետը, ով որ հնարավորություն ունի, թերթերի տպականակները մեծանում են, ինտերնետի մուտքերը շատանում են, ավելանում են, եւ իշխանությունները չեն կարող թույլ տալ։ Իմ կարծիքով, արդյոք որոշ երկրներում, գիտեք, ոչ ժողովրդավարական, մեզնից պակաս ժողովրդավարական, այսպես ինտերնետին նույնպես իշխանությունը միջամտում է, որ պրովայդերները չտարածեն այդ ինֆորմացիան, եւ մարտի 1-ին այդպես էլ եղավ, չէ՞, հիշում եք, ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները գնացել էին պրովայդերների մոտ, ասել են, այդ սայթերը փակեք, նաեւ առավոտի, հա, հիմա հնարավոր է ընդհանրապես Հայաստանում, որ իշխանությունը ցանկություն ունենա վերահսկել նաեւ ինտերնետը։ Ցանկություն ունի, հաստատ ցանկություն ունի, որովհետև ինֆորմացիոն հոսքերը պիտի հսկի ինքը, չի կարող թույլ տալ շատ MC ինֆորմացիա, որոնք որը իրեն ձեռնտու չի, չի կարող թույլ տալ, այդպիսին է այսօրվա իշխանության էությունը, ցավոք այդպիսին է, բայց ինտերնետի վրա հսկողություն սահմանելը նշանակում է Իրանի կամ Թուրքմենստանի, Իրանում այդքան չէ, Թուրքմենստանի նման կամ չգիտեմ Հյուսիսային Կորեայի նման փակել պարզապես ինտերնետը, դա նշանակում է ինչպես Իրանում էր ջարդել արբարյակային անտենաները եւ այսինքն գլոբալացման այսօրվա պայմաններում վերահսկողություն սահմանել այդպիսի միջավայրի վրա, այդպիսի միջավայրի վրա հնարավոր չէ, դա կարելի է միայն կտրելու միջոցով, որովհետև կրկնում եմ, դու կարող ես բովանդակություն ստեղծել լինելով ոչ Հայաստանում, հա, Հայաստանի իրադարձությունների մասին, ամեն ինչի մասին ստեղծել, նույնիսկ Իրանում այդ սրացումների պայմաններում, երբ որ ինտերնետը եւ այլ հաղորդակցությունները փակված էր, հիշում եք, մարդիկ նկարում էին իրենց հեռախոսներով, նկարում էին եւ ինչ որ ձև էին գտնում հասցնելու դա ինտերնետ, հնարավոր չէ դրա առաջ փակել, շատ կցանկանային, բայց այդ դեպքում կկորցնեին, այսինքն եթե քրտ այսպես կտրեին, փակեին, կորցնեին ժողովրդավար իշխանությունների իրենց իմիջը, որը կորցնեն։ Ունեն այդպիսի իմիջ։ Չէ, այն իմիջը, որ ուզում են ցույց տան, հա, ցուցադրական իմիջը, ժողովրդավար իշխանությունների ցուցադրական իմիջը, որը երբեք չեն ցանկանա կորցնել, որովհետև եթե իրենք չներկայանան իբրև ժողովրդավար, հա, իշխանությունը չներկայանա իբրև ժողովրդավար, ապա դրսից ներդրումներ, գրանտներ, վարկեր եւ այլն ստանալու հնարավորությունները կորչ։ Թուրքմենստանը կարող է իրեն թույլ տալ, որովհետև գազ կվաճառի կամ չգիտեմ նավթ կվաճառի Իրանը եւ մյուսները, որոնք վաճառելու բան։ Եվ հետո նրանք Եվրոպայի խորքը հաստատ չեն, այո, պարտավորություններ չունեն։ Այդ տեսնում եք, այսպիսի բան է տեղի ունենում, տեղի ունեցել, այսինքն հիմա անց են կազմվելու մրցույթներ, ինչպես որ պարոն Ամալյան ասաց, այնպես ինչպես անց են կազմվում առաջում, առաջներում այս ընթացքում կարծես թե Հիլարի Քլինտոնը եկավ ու մեր նախագահի մոտ ասաց, այդ ինչ որ ենք, եկեք փոխեք, նախագահ ասաց, հարց չկա, փոխեք, եւ հիմա նրանք այս մրցույթներից հետո հավանաբար կփոխեն օրենքը, այդ օրենքը հեռուստատեսության եւ ռադիոյի մասին կլինի ավելի ազատական, ավելի մեծ հնարավորություններ կտա, թե չէ, եւ ինչպես դա կազդի այս մրցույթների վրա։ Հնարավոր է, որ լինի շատ ազատական, հնարավոր է, դեռ աշխատում են, դեռ հայտնի չի ինչ կլինի, հա, դեռ չեն սկսել աշխատել այդ
հանձնաժողով չի էլ սկսել աշխատանքային խումբը չի էլ սկսել աշխատել բայց այն որ դա չի ազդի այս մրցույթների վրա միանշանակ է այսինքն իմ կարծիքով իշխանությունները հանգիստ են մրցույթները կանցկացնել այնպես ինչպես պարոն Ամալյանը խոստացավ կանցկացնել հա ինչպես նախկինում այսինքն կանցկացնել այդ մրցույթները կստանան իրենց ուզած հերոստատեսային դաշտը ամբողջությամբ վերահսկել հերոստատեսային դաշտը որը քաղաքական իրավիճակի սրման պայմաններում իրենց պետք է ռոպագանդայի համար հա շատ մեծ ռոպագանդայի դեպ տեսակուրսը ստանում ոնց են օգտագործում այո ռոպագանդան նույն ձև կօգտագործել ռոպագանդայի համար հետո արդեն այդ օրենքը կընդունվի ես նույնիսկ կասկածում եմ որ միջև 12 թվականը ընդունեն այդ օրենքը կարող է մտածեն որ պետք չէ էլի ընտրություններից առաջ ինչ որ օրենք 13 թվականներ կա 13-ին էլ կա հա եւ նույն հետո կընդունեն օրենք հնարավոր է միջև այդ ընդունեն որովհետեւ ու եթե անգամ շատ լիբերալ լինի մեր հերոստանգերությունները չեմ կարծում թե ոգևորվեն այդ լիբերալությունից հա այդ օրենքի լիբերալությունից շատ ոգևորվեն չեմ կարծում ամեն դեպքում որևէ ազդեցություն չի ունենալու իրենք արդեն ստացած են ներու իրենց դաշտ պարզապես այստեղ խնդիր է առաջանում ինչի համար է այդ օրենքը եթե պիտի գնա միջև 2000 ուրեմն 20 թվականին նոր մրցույթներ անցկացնեն եւ այլ ապա ես չեմ հասկանում դրա իմաստը որովհետեւ մենք չգիտենք թե տեխնոլոգիաները ինչպես են զարգանալու եւ արդյոք 2020 թվականին կամ նույնիսկ 2015 թվականին երբ որ մասնավոր մուլտիպլեքսները պիտի սկսեն շահագործվել մրցույթների անհրաժեշտություն լինելու է թե ոչ որովհետեւ չգիտենք իսկապես ինչպես են զարգանալու տեխնոլոգիաները հնարավոր է այդ շատ հերոստանգերություններ թքած ունենան արդեն եթերային հեռարձակման վրա ասեն ինչ ոչ քո լիցենզիան է պետք ոչ այլ մենք ունենք ինտերնետ ունեմ իմ դոմեյնը, ամբողջ ինֆորմացիան լսում եմ այնտեղ եւ գիտեմ որ նույնքան հանդիսատես եմ ունենալու ենթադրենք, հա, հնարավոր է որ այդքան զարգանա Հայաստանը, հնարավոր է, հնարավոր է։ Բայց իշխանությունները ամեն ինչ կարող են որ չզարգանա։ Հա, կարող են, կարող են ամեն ինչ անել որ չզարգանա, կամ անեն այնպես որ ինտերնետը կամ ինչպես հիմա է, որ ասենք ինտերնետային հեռարձակում, արբանյակային հեռարձակում կախված լինի Հայաստանում եթերային հեռարձակում ունենալու լիցենզիայից, ինչպես այո, ինչպես որ այս օրենքով է, հա, գրել են լիցենզիան միակ հիմքն է հեռարձակում իրականացնելու համար, չի նշված ինչ հեռարձակում։ Հայեր ցանկացած ժամանակ կարող են ասել որ դու ապորինի ես եւ որ չգիտեմ արբանյակ ես վարձակալելու հեռարձակում ես կամ կաբել ես քաշել կամ կաբել ես եւ նու կաբելայինի համար լիցենզավորում կա առանձին այդպես կաբելային հեռարձակմանը որը պարզ լիցենզավորում այս պարագաներ մենք առաջարկում էինք առաջիկայի համար գոնե օրենքում սահմանել պարզ լիցենզավորման ընթացակարգ ոչ թե մարդիկ մրցույթ են անցնում որպեսի լիցենզավորեն այլ պարզապես դիմում են ու լիցենզավորվում են որպես հեռուստաընկերություն հետո արդեն ընտրում են իրենց հեռարձակման ձևը այսինքն լիցենզավորվում է ոչ թե հեռարձակումը եթե պետք է լիցենզավորել լիցենզավորում են եթե պետք է լիցենզավորել որովհետև այս դեպքում էլ հարց է առաջանում ինչու հեռուստաընկերությունը որպես ԶԼՄ պիտի լիցենզավորվի իսկ թերթը չէ որովհետև թերթային օրենքով դա չկա ինչու պիտի սա լիցենզավորվի այստեղ խնդիր կա որովհետև եվրոպայի խորհրդի ներողություն մարդու իրավունքների եվրոպական կոմիտեի 10-րդ հոդվածի 2-րդ մասը թույլ է տալիս երկրներին կինեմատոգրաֆիական եւ հեռուստատեսային հեռուստարադիո հեռարձակման ձեռնարկությունների լիցենզավորում իրականացնել այսինքն դրանից կարող են օգտվել դա թույլ է տրված այսպես ասեմ նաեւ մեր պարտավոր ստորագրած փաստաթղթով բայց լիցենզավորել հեռարձակումը առաջիկայում իմ կարծիքով դառնալու է ավելորդություն որովհետեւ հեռարձակման բազմաթիվ հնարավորություններ են բացվելու հիմա կան եւ դեռ հնարավոր է որ բացվեն հեռարձակումներ, որը մենք չգիտենք։ Ոչ մեկս չգիտեր, չէ՞, որ 3 տարի առաջ ոչ մեկս չէր կարող ենթադրել, որ բջջային հեռուստացույցով դու կարող ես հեռարձակում դիտել, հեռախոսով։ Հա, կարող ես դիտել։ Դուք արդեն խոսեցիք օմբուդսմանների ղեկավարած ուրեմն աշխատանքային խմբի մասին, որը պետք է այս չակերտավոր կամ չգիտեմ, ոչ չակերտավոր լիբերալ օրենքը մշակի։ Բայց ես որքան գիտեմ ձեր կազմակերպությունը, այսինքն խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն, այս աշխատանքային խմբին չի մասնակցելու։ Խնդրում եմ հիմնավորեք թե ինչու։ Ասեմ, մենք ճիշտ ասած քննարկեցինք որ մասնակցել թե չմասնակցել, որոշեցինք չմասնակցել, որովհետև արդեն մոտ 1 ամսից էլ ավելի ժամանակ է, մոտ 2 ամիս է, մենք ունենք սեփական աշխատանքային խումբ, մեր ծրագրերից մեկով նախատեսված, եւ ուսումնասիրում ենք արկա դաշտը, արդեն պատրաստ են եզրակացությունները, թե ինչ կա դաշտում եւ այն, ասես ասեմ, խորհրդատվությունները ինքներս մեզ, այսինքն այն խնդիրները, որոնք պետք է լուծել նոր օրենք գրելիս։ Մենք հիմա այդ խնդիրները հիմա այդ խնդիրների հիման վրա պիտի մշակենք մեր առաջարկությունները, թե ինչ պիտի անել
նոր օրենք գրել, օրենքում փոփոխություններ կատարել, ինչ սկզբունքներ պիտի ընկած լինեն այդ օրենքի հիմքում եւ այլն եւ այլն, եւ հետո դա հասցնենք վերջնական տեսքի, ասենք հնարավոր է դա լինի օրենքի նախագծի տեսքով։ Մենք այդ առաջարկությունները, քանի որ աշխատում ենք այդ խմբով, հիմա չենք կարող ասել, խումբը գիտեք, դուք ծրվեք, մենք գնում ենք այնտեղ աշխատենք։ Հա, որտեղ այդտեղ ներգրաված են իրավաբան, ներգրաված է տեխնիկական մասնագետ, նոր է ներգրավել տեխնիկականը, դեռ իր եզրակացությունները պիտի ստանանք եւ ԶԼՄ-ների մասնագետը։ Հիմա խումբը չենք կարող ծրել եւ գնալ ասենք մենք գնում ենք այնտեղ մասնակցելու։ Մենք մեր այդ առաջարկությունները կներկայացնենք բոլոր իրավասու մարմիններին, այն շագրգիր կազմակերպություններին, որոնք պիտի քննարկեն կամ իվան։ Այդ թվում հնարավոր է նաև ոմբուդսմանի հաշվում։ Դուք մի հիմնավորում էր մամուլում բերեցիք, ասելով, որ օրենքը պետք է 2-3 հոգի գրի։ Հա, անձամբ իմ չմասնակցելն է, այսինքն ես ասելեմ, եթե ինձ հրավիրեն, ենթադրենք, ես անձամբ իբրև փորձագետ չեմ գնա այդտեղ աշխատելու, որովհետև իմ կարծիքով 20 հոգով կամ 15 հոգով օրենք գրելը դա հանգեցնելու է բազմաթիվ զրույցների, ավելորդ խոսակցությունների եւ այլն, եւ բուն աշխատանքը արդյունավետ չի լինելու։ Երբ 1-2-3 հոգով։ Այն ինչպես է պատկերացնում, որ Ամալյանի ներկայացուցիչը, կապի նախարարության ներկայացուցիչը, չգիտեմ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչը իրար հետ միասին ինչ-որ պիտի օրենք մշակեն։ Այ ինչպես եք դուք։ Ես հենց դա չեմ պատկերացնում, հենց այդ մեխանիզմը չեմ պատկերացնում, դրա համար չեմ, նաև չեմ գնում այդտեղ աշխատել։ Հերոստատիկների հարցերը, հա, դուք հետևում եք հայաստանյան հերոստատիկություններին, ինչ կարծիք ունեք մոնիտորինգ անցնելու։ Այո, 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 իհարկե հետևում եմ աշխատանքի բերումով, հետևում եմ այդ հերոստատիկություններին։ Աշխատանքին պիտի ասեմ, որ ինչ վերաբերում է ժամանցին, զվարճալի ծրագրերին եւ այլն, դա ինձ առանձնապես չի հետաքրքրում, որտեղ ես համարում եմ, որ եթե հանդիսատեսը ուզում է դա, թող իրենք տան դա։ Խնդիր չէ։ Եթե փող աշխատեն։ Հա, դրանով իրենք փող են աշխատում, որպեսզի ավելի քիչ թող շատ աշխատեն, որ ավելի քիչ կախված լինեն բիզնեսից եւ քաղաքական ու լրատվական հաղորդումներում լինեն ավելի ազատ ու անկախ։ Ցավոք էս չկա։ Ցավոք, որովհետև մեզանում հերոստատեսությունը, որը համարվում է նույնպես բիզնես, սերտաճած է սովորական բիզնեսի եւ քաղաքական համակարգի հետ։ Իսկ դեռ եթե հանրապես բիզնեսը, կախված է քաղաքական համակարգից եւ չկան, այսպես ասենք, անդիմադիր օլիգարխներ կամ անդիմադիր գործարարներ, մեծ գործարարների մասին է խոսքը, ապա չկա եւ չի կարող ունենալ նաեւ անդիմադիր ցելե բիզնես, հերոստատեսային բիզնես։ Դա ի վերջո ամեն դեպքում բիզնես է։ Եվ շատ ժամանակ նաեւ ուրեմն բիզնեսմենները կամ գուցե իմ կարծիքով 1-2 դեպք եղել է նաև ուրեմն իշխանությունների հրահանգով պարզապես վերցրել են իրենց ձեռքը որևէ հերոստատեսություն, որպեսզի հանկարծ դա այդպես չդառնա, այնպես մի հանկարծ շատ չտպրտա, այսպես ասած, եւ այդ դեպքերը կա։ Ինչ են ցույց տալիս, այսինքն նրանք հավասարակշռված են լուսաբանում քաղաքական իրադարձությունները, անդիմություն իշխանության հավասար են, ցավոք, ոչ որակ, այսինքն ոչ թե որական, քաղաքական ինչ որ տվյալներով ասեմ, ուրեմն մայիս-սեպտեմբեր ամիսներին մենք մի հետազոտություն ենք արել, մեր կազմակերպությունը հետազոտություն է արել մամուլի ակումբներում տարբեր քաղաքական եւ հասարակական գործիչների, մամուլի ասուլիսների լուսաբանումը հերոստատիկություններով։ Ովքեր են գալիս, որ հերոստատիկություններ են գալիս, նկարում են, հետո ինչպես են լուսաբանում եւ այլն եւ այլն։ Առաջիկա մենք այդ մեծ հետազոտության արդյունքները կներկայացնենք հանրությանը, արդեն պատրաստվում է վերջնական վերլուծություն, բայց ոչ այդ ասեմ, օրինակ մի երկու փաստ ասեմ եւ պարզ կլինի, թե քաղաքական ուժերը ինչքանով են լուսաբանում մեր հերոստատիկություններում, ասենք մենք արձանագրել ենք 2 դեպք եւ ընդհանրապես այդ Հայաստանի Հանրապետական Կուսակցության ներկայացուցիչների ասուլիսներին անշլագ է լինում, ինչպես գիտեք, հա, մամուլի ակումբներում։ Հա, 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 մամուլի ակումբներում տարբեր ասուլիսներ են անում, ընդհանրապես անշլագ է լինում։ Առնվազն միջին հաշվով 7 հերոստատիկություն մեր դիտարկած 10-ից լինում էին։ 2 դեպք եղել, երբ բոլոր հերոստատիկությունները այնտեղ են եղել։ Ասենք հայոց հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչների ասուլիսներին միջին հաշվով ներկայ լինում 2 հերոստատիկություն։ Եվ դա ինչի մասին է խոսում։ Սա արդեն խոսում է այն քտրական վերաբերմունքի մասին։ Ես դժվարանում եմ ասել, գուցե հրահանգի կարիք էլ չկա, իրենք արդեն գիտեն։ Այդքան վախեցած են, չեն կարող։ Կարծում եմ արդեն գիտեն, չի ասի վախեցած են, պարզապես գիտեն, որը պիտի գնան, ինչ պիտի անի եւ ինչ պիտի լուսաբանեն։ Շատ ժամանակ է անդիմադիր գործիչների, ուրեմն ասուլիսներից գալիս են լուսաբանումը, կրում է մոտորապես էսպիսի բլուտ։ Շատ անմեղ մի որևէ ֆրազ
գնում է սինխրոն եւ նրա ասած երկրորդական բաները տալիս են եթեր ու վերջ։ Ավելին ասեմ, կարող եմ օրինակ բերել վերջին շրջանից, նույնիսկ ուրեմն հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչ ասուլիսին, որը ասում էր մենք գնում ենք իշխանապողության, ի՞նչ մեկ Արմեն Ռոստոմյանը ասում էր մենք գնում ենք իշխանապողության եւ այլ, ուրեմն ամբողջ ասուլիսի ըստ էության մեխերից մեկը դա էր։ Այս մասին ոչ մի խոսք չեն ասում։ Այո, որ իրեն գնում են իշխանապողության, այլ են երկրորդական բաները, կապված որ երկրորդական չէ իհարկե, էլի կարևոր խնդիրներ, բայց հա դաշնակցության վերաբերմունք հայ թուրքական, հայ Ղարաբաղյան հակամարտության եւ այլն վերաբերվում, բայց մենք գնում ենք իշխանապողության, այո, մենք գնում ենք իշխանապողության թեման, բնականաբար չի լուծվում։ Հասկանալի է։ Ես տեխնիկական մասնագետ չեմ, դրա համար ինձ համար զարմանալի է, ես ուզում եմ պարզապես ձեր ավելի մասնագիտական կարծիքը իմանալ։ Թվայնացումը ընդհանրապես պետք է նպաստի շատացմանը, չէ, այսինքն կապողիների հնարավորությունների շատացման, բայց մեր մոտ ըստ այս օրենքի ստացվել է, որ հնարավորությունները քչացել են եւ 4-0 տնակերություն դեռ պետք է զրկվեն լիցենզիայից։ Ինչպես է ստացվել այդ պարադոքսը, ինչու է բացատրել։ Ես էլ մեծ մասնագետ չեմ տեխնիկայի, կարող եմ բերել այն, ինչ որ իշխանություններն են բերում արգումենտներ, որոնց ես իհարկե համաձայն չեմ, այսինքն պիտի խորտակցեմ տեխնիկական մասնագետներին ու հասկանամ իրոք այդպես է թե այդպես չէ։ Իրենք ասում են, որ կապուղիները, որոնք դառնում են մուլտիպլեքսներ, թվային կապուղիներ, հա, հաճախականությունները վերցնում են ու դարձնում են թվային կապուղիներ, մուլտիպլեքսներ, դրանցից յուրաքանչյուրով հնարավոր է տեղափոխել մինչև 6 ազդանշան, այսինքն 6 հեռուստաընկերության ազդանշան, եւ հետեւաբար դրա համար է։ Երկրորդ, ասում են, մենք 18 ենք դարձնում պետական մուլտիպլեքսներով, պետական շահագործման մուլտիպլեքսներով մատուցվող ուրեմն ալիքներ, գնացող ալիքներ, այսինքն դա այն սոցիալական փաթեթն է, այսպես ասած, մինիմումն է, եթե պիտի այսպես հասկանանք, ենթադրում եմ, որ այսպես պիտի հասկանանք, որը մենք պիտի ստանանք անվճար, այսինքն տարբեր երկրներում դրանք տարբեր են, Էստոնիայում կարծեմ ընդամենը 6-ն է անվճար, մնացածը ների վճարով է, կարծեմ, ինչև է, ասում են, դուք 18-ը կստանաք անվճար, հա, ձեր տանը, ձեր հեռուստացույցը կստան։ Հետո 15 թվականից հետո, երբ որ մասնավոր մուլտիպլեքսները կմտնեն, ինչքան ասես անսահմանափակ կարող եք վճարովի վերցնել, որովհետև այնտեղ 5-6 մուլտիպլեքս է լինելու, ամեն մեկով եթե 6 գնա, էլի մի 40 մոտորապես կան։ Այս մասնավորը ով է սարքում։ Ով է սարքելու, այ սա հարցը, այսինքն նոր օրենքի մշակողները պիտի այս ամեն ինչը հաշվի առնեն, եւ հայեցակարգ գրողները նաեւ։ Պիտի այս ամեն ինչը հաշվի առնեն։ Ով է ուրեմն կապուղին ներեգություն, հաճախականություն դարձնելու մուլտիպլեքսային կապուղի, այսինքն թվային կապուղի։ Ով է ներդրում ներկատարելու, պետությունը ներդրում է կատարելու տա մասնավորին, ու մասնավորին ասի շահագործի, այդ դեպքում երանություն կլինի, չէ՞, յուրաքանչյուր մասնավորի համար, ինքը կվերցնի, այդ բովանդակությունը կտա, չգիտեմ, գովազները ինքը կվերցնի, թե չի վերցնի, թե վարձ կվերցնի դրա դիմաց, ամեն դեպքում պատրաստի բան։ Թե մասնավորը ինքնը ներդրումներ կատարելու, որպեսզի հաճախականությունը դառնա կապուղի, ոչ մեկը չգիտի։ Դրանից հետո ով է լիցենզավորվելու, արդյոք մուլտիպլեքսորը լիցենզիա ստանալու, որպեսի շահագործի այդ ինչ բան, ինչքան ժամ կետով է ստանալու այդ լիցենզիան այդ դեպքում, հա, եթե դա արդեն կապուղ է, ինքը բովանդակություն չի ստեղծում բացարձակապես, արդյոք այն բովանդակություն ստեղծողները լիցենզավորվելու սա, սրանք հարցեր են, որոնց պատասխանները ցավոք ոչ մեկը առ այսօր չի տվել։ Եվ բացի այդ, այ դուք այդ 18 թվի պատասխանը մենք այսքան ժամանակ չեք ստացել նաև միջգերատեսչական հանձնաժողովից, որին դիմել ենք, ասում եք, որ աուդիտ են արել ու ասել են, որ Հայաստանում կա այսքան հաճախականություն, որոնք կարող են օգտագործվել եւ այլն, տվեք մեզ այդ աուդիտի արդյունքները։ Առ այսօր մենք այդ աուդիտը, նրանք ինչա 10 տարի են ասկացում այդ աուդիտը, երբ են սկսել, չգիտեմ, իրենք վերջին պատասխանը, որ մենք ստացել ենք, աուդիտի վերջնական եզրակացությունը խմբագրվում է, եւ երբ որ դա պատրաստ լինի, բոլորիդ կտանք եւ դուք կտեսնեք 100 էջանոց իրենց ասելով ներկայացուցիչը։ Վերջին հարցը, որը անձնապես ինձ է հուզում, եւ ես այդ հարցը ոչ միայն ձեզ եմ տվել, շատերին եմ տալիս, ես ձեզ եմ տամ, ամեկ պլյուսը կլինի, եթե լինի, թե չի լինի, ուզում եմ հավատալ, որ կլինի, բայց դժվար է հավատալ, հա, ամեկ պլյուսը եթերում է, նախ ամեկ պլյուսը ինտերնետային եթերում է, հա, քչերին է մատչելի, բայց ամեն դեպքում եթերում է, կստանա արդյոք եթերային հեռարձակման լիցենզիա, սա շատ բարդ հարց է, իմ կարծիքով այս հանձնաժողովը լիցենզավորման մրցույթների այս կարգով ու այս պայմաններով դժվար թե ամեկին վերադարձնի հանրապետական կամ թեկուզ մայրաքաղաքային եթեր։ Իմ կարծիքով այն 18-ը, որ գրված է,
արդեն որոշված է, բաշխված է եւ հենց այնպես չի գրված, թե որ հերոստարեկներն են դեռ։ Հնարավոր է, եւս մի բան է հնարավոր, որ ես ասել եմ դեռ մի քանի տարի, մի քանի ամիս առաջ, երբ այս օրենքը ընդունվում էր, ասել եմ այդտեղ մի հետաքրքիր ձևակերպում կա։ Չեն ասում մարզային հերոստանգերություններ, ասում են մարզային, ուրեմն հարցխնդիրները լուսաբանող հերոստանգերություն, հա, այսինքն կարող են տարբերությունը հետեւյալն է։ Հնարավոր է վաղը դաշտ մտնի մի նոր խաղացող, որը ասի, ես անում եմ եւ հանրապետական հերարցակում եւ յուրաքանչյուր մարզում տեղական խնդիրներին ուշադրություն դարձնող հերարցակում, այսինքն մարզային հերոստանգերությունները խաղից դուրս գան, ինչ որ մեկը մտնի ընդեղ ու վերջ, կամ որը ասի, իհարկե վատը, դա կդառնա մոնոպոլ, այսինքն դար նույնիսկ մարզային հերոստանգերությունը, որտեղ իդեպ ասեմ բավականին ազատ տեղեկատ որոշ ալիքներում շատ երբեմն շատ ազատ տեղեկատվություն է գնում, այդ ամբողջ մարզային եթերը նույնպես կընկնի ինչ որ մեկի ձեռքը, այս վտանգը ես զգում եմ, կամ հակառակ դեպքում այն մարզային հերոստանգերությունները, որոնք քիչ թե շատ տեխնիկապես եւ այլն հագեցված են եւ լավ եթեր ունեն եւ լավ ուրեմն հերոստատիտող ունեն, ներդրումները կբերի դնի այնտեղ, հա, կասի, սա իմ մասնաճյուղերն են, այսպես ասած։ Ես չեմ բացառում, որ այդ նոր խաղացողը կարող է հայտնվի եւ ամբողջ մարզային եթեր բոլոր մարզերում, յուրաքանչյուր մարզում տեղական խնդիրներին ուշադրություն դարձնող հեռուստատեսություն կսարքի ընդհանուր ուղղվածության։ Պետք է ասել, որ առանձնապես լավատեսական չէին ձեր կապտեսները, բայց բոլոր դեպքում շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդումն ավարտվեց, վաղը մենք բնականաբար նորից ենք հանդիպելու, տեսյուն։